Ողջույն բոլոր նրանց, ովքեր սպասում են ժողովրդական երգիչ նախագծի նոր եթերաշրջանին։ Այսօր ես բացում եմ նախագծի օրագրի առաջին էջը։ Համամաշխար պտուտ եկա Աչքերիդ մեջ հետաքրքիր բան կա, հենց դու նկատեցիր։ Դու գիտես, որ երգի հետ կապ չունես, դու երգելու հետ կապ չունես, ինչի ես եկել ստեղ, ինչ հույսեր ունես, որ եկել ես։ Չեմ անցել, պակա։ 2007 թվականին առաջին անգամ Շանթ հեռուստաընկերության նախաձեռնությամբ մեկնարկեց երաժշտական նոր նախագիծ, որի շնորհիվ հայկական ժողովրդական, աշուղական, գուսանական երգերը հասանելի դարձան բոլորին։ Ժողովրդական երգիչ նախագծի շնորհիվ ժողովրդական երգերը վերացնուն դապրեցին, ինչելով երիտասարդ կատարողների մեկնաբանությամբ։ Շատ ողջունելի էր այս ծրագիրը, որովհետև մենք լսեցինք մաքուր հայկական երգ եւ նաեւ ուրախալի էր, որ երիտասարդներն էին կատարում եւ ինչքան շատ կան ջահել երիտասարդ երեխաներ, որոնք սիրում են եւ երգում են մեր երգը եւ տարօրինակ չի, որ հիմնականում իրենք շրջաններից էին, գյուղերից էին, երևի այդպես էլ պիտի լիներ, իրենք ավելի մոտ են արմատներին, ավելի ճիշտ են իրենք մեծանում եւ դաստիարակվում, կարծում եմ։ Նախագծի յուրաքանչյուր մեկնարկ ավելի ու ավելի ապացուցեց, որ ժողովրդական երգիչ նախագիծը փոխել է շատերի աշխարհայացքը։ Ավելի մոտ ենք մեր արմատներին, դուրս թողնելով օտարամոլ ելևէջները։ Նախագիծը շատ մեծ թափ հաղորդեց հենց այդ հարցին, այսինքն երիտասարդների եւ պատանիների շրջանակներում ավելի ձգտումը դեպի ազգային երկարվեստ, ավելի ձգտումը դեպի ժողովրդական երկարվեստ։ Այս եթերաշրջանի մեկնարկը իրականացնում է շատերի վաղեմի երազանք։ Պապայի եւ մամայի ցանկություններ, որ դու մասնակցես։ Այո։ Ամենաշատ տատի։ Ամենաշատ տատի։ Ահ, տատի, ամենաշատը տատին է։ Իսկ հետո իսկ դու ցանկություն չունես։ Շատ ունեմ։ Տատիկ ուներ, պապան, մաման ուներ, դու ունես հարևանները։ Այո, սաղ գյուղը։ Ամբողջ գյուղը, որ գյուղից եք։ Մադինա գյուղից, Գեղարքունիքի մարզ։ Ահա։ Ու մենակ դու ես երկու ձեր գյուղում, թե երկաներքը։ Այո, հա։ Այո։ Երկին շնորհ կոմից անցել, պապայից թե մամայից։ Երկուսի։ Որ չնեղացնի ոչ պապան, ոչ մամային։ Բրավո, ծափարում ենք, բրավո, բրավո։ Ո՞վ էր որոշել, որ մասնակցեք։ Ի սկզբանե դուք ծնողները, ընկերները, տատիս։ Տատիս։ Ոայ տատի։ Ինչ ասես, բալես, նայես ասես, բալես, պիտի պայման մասնակցես։ Մա, եթե չգնաս, ես կմեռնեմ, քո սրտին դարդ կլինի, որ տատի վերջին ցանկությունը չկատարեց։ Ես էլ չէի կարա չգայ ուղակի։ Տատի, տասելու բանա որա։ Բա։ Չնայած ես համաձայն եմ, որ պնդեցիք եւ թորնիկ եկավ մասնակցելու։ Լավ, իսկ Տատիկը վստահ է, որ պաստորն լավ է երգում եւ վստահ է, որ անցնելու եք առաջ եւ առաջ։ Մի խոսքով, ինչ է երգելու։ Տատիկի ամենասիրած երգը։ Տատիկի։ Զեփյուրքը դառնա մեղմիկան մա սարերից քիչնեմ նստեմ քո դռան սիրուցդ վարված ասպետին ման եկել եմ դուրդ մատաղ քո կյանքի։ Ես տատիկի հետ համաձայն եմ, դու անպայման պիտի մասնակցես։ Ապրի տատի։ Մեր ջան, ոնց է տրամադրությունը։ Շատ բարձր, շատ լավ։ Ո՞վ էր առաջարկել, որ դու մասնակցես ժողովրդական երգիչ նախագծին։ Եվ ընտանիքի անդամները, եւ հարազատները, եւ ընկերները։ Իսկ դու չէ։ Չէ, ես վաղուց էի ուզում մասնակցել, ուղղակի տարիքս չեր համապատասխանում։ Հետո մորաքույրս ինձ հայտագրեց,
Ապրիմ օրաքույրի։ Նոր մասնակիցների շարքերում կհանդիպեք ծանոթ դեմքեր։ Ուղղակի ջան, առաջին անգամ եք մասնակցում։ Չէ, երկրորդ անգամ եմ մասնակցում։ Ինչներ խնդիր առաջին անգամ որ չանցակ, ինչեւ որ փուլ հասակ։ Թատրոնի փուլ միջով։ Թատրոնի փուլ։ Բաղին, ուրեմն քիչ չէ։ Ինչներ պատճառը որ դուրս մնացեք ձեր կարծիքով։ Չեմ կարող կոնկրետ ինչ որ բան ասեմ։ Համաձայն եք ժյուրի կարծիքին թե ոչ։ Հա, դեմքի զգում եմ որ համաձայն չէ։ Ոչ, այնքան։ Ես հասկացա։ Լավ, այս անգամ ըստ ավելի լուրջ եք, չէ՞, պատրաստվել։ Բնականաբար։ Դուք մասնակցել եք, չէ՞, ժողովրդականի քիչ նաև։ Մի հատ պատմեք, էլի, որտեվ ես հիշում եմ, բայց աղոտ։ Մի հատ որ նախագծին եք մասնակցել, որ եք մասնակցել։ Երրորդին։ Ահա։ Մինչև ֆոլքշոփ։ Բավականին անցել եք փաստորեն։ Եվ ինչներ որ երկից կտրվեցիք, այսպես ասած։ Շերամ շորորա։ Օ։ Շորորա։ Իսկ այսօր ոնց է ձեր ձայնը? Լավ։ Ավելի լավ, քան այն, չէ՞, քան այն օրը։ Պետք է հավաքվել, որ շատ լավ երգել։ Իսկ շուշոն, անդադար ասում է շուշո, շուշոն ընկերուհին ազ է։ Այո, ինքն էլ է մասնակցել։ Հա։ Ժողովրդականի 3 նախագծին։ Ահա։ Էլի ոչ։ Իսկ հիմա չեք մասնակցելու։ Հիմա մասնակցելու եմ։ Էլի եք մասնակցելու։ Այո։ Երկու ընկերի փաստն, հա, երկու ընկերներով եկել եք։ Հա։ Իսկ ասենք, հա։ Նախագիծը ոչոպից դուրս էլ մնացել երկուսից էլ։ Ժողովրդական երգից 4 նախագծի մեկնարկը կբերի նոր բացահայտումներ։ Ժյուրիի անդամները նկատում են, որ այս եթերաշրջանում եւս տաղանդավոր մասնակիցները շատ են։ Այս տարի հաջելի զարմացնում են ինձ շատ-շատ երիտասարդներ, տղաներ եւ աղջիկներ, եւ ճիշտ է, ես շատ անգամ փորձում եմ ཐակցնել իմ հուզմունքը, բայց ես շատ անգամ հուզվում եմ, նստածս տեղը հուզվում եմ, եւ ինձ հուզում են շատերը այս նախագծի, հա, երիտասարդները։ Շատ լավ երեխաներ կան այս նախագծում էլ, բայց շատ-շատ թխկվելու կարիք ունեն։ Շատ կուզեն են։ Ինձ հատկապես շատ նեղեց այս նախագծում մեր տղաների սանրվածքը։ Բոլորը գալիս են միջև աչքերը, ճակատները փակ։ Չես տեսնում հայացք, չես տեսնում աչք, չես հասկանում, մարդու աչքերը պիտի տեսնես, որ հոգին հասկանաս, հասկանաս ոնց է երգում, հոգով է երգում, հասկացել է, զգացել է երգը։ Չգիտեմ ինչ են իրենց տգեղացնում մեր տղաները։ Երբ որ ասում էի բացեք ճակատը, բացում էին, միանգամից պայծառ դեմքեր հայտնվում։ Ավցյան Գառնիկ։ Գառնիկ, ունես երաժշտական կրթություն։ Ավարտել եմ Գյումրու պետական կոնսերվատորիան, ժողովրդական երգիչ բաժինը։ Գառնիկ ջան, կարելի է մի հատ ձեր ճակատը բացեք, որ աչքերը տեսնենք, դեմքը տեսնենք։ Չէ, սպես չէ, սպես։ Ահա։ Նորից յարջան հիշեցի ես սևունքերդ, ոնց մոռանամ, քանի որ կա այրող սերդ, բաժակիդ մեջ միշտ տեսնում եմ վառ պատկերդ, հիրանդ եմ ես իմ կյանքում քեզնով տարված, ջահել եմ ես ինձ մի խփիր սիրո հարված, դու ցաղկավար զանգեզուրի բարի ծնունդ։ Լավ, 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 շատ լավ։ Ես այո եմ ասում։ Ես էլ եմ ասում այո։ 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 Շնորհակալություն։ Հաջողություն ձեզ։ Շատ հետաքրքիր, մենք ունիկալ ազգ ենք, ու ահա որ տաղանդավոր, այսպիսի ազգ սենց բան չկա այս փոքր քանակի մեջ, այսքան տաղանդավոր ժողովուրդ։ Եվ ուզում եմ նշել, որ հիմնականում մասնակիցների, չեմ ուզում վիրավորել մյուս շրջաններին, բայց ամենատաղանդավոր մասնակիցները, որ ես տեսնում եմ, որ զարմանում եմ, որ ինչպես է լինում այդպես, որ Գյումրին այդքան տաղանդավոր երգիչներ ու նկարիչներ այդ հողը ոնց է ծնում, այդպեսի ժողովրդական մարդիկ, ամենալավ կատարողները, ամենաշատ ժողովրդական երգին նվիրված մարդիկ, նրանք Գյումրիից են հիմնականում։ Ռուդիկ Հարությունյան։ Պարտեզում վարդե բացված չէ։ Լավ։ Պարտեզում վարդե բացված, կսպասեր սոխակի, առած սոխակ թարամած,
կարոտեր պսակի, առանցող ակտարամատ, կարոտեր պսակի, արդյոքով է դուրը թակու, ախ սիրտս կդողա, սիրուհի սուր է գնու, ախ սիրտս կխաղա, սիրուհի սուր է գնու, ախ սիրտս կխաղա. Լավ, լավ. Լավ պարապել է։ Հա, շարժումներով, ամեն ինչ։ Մեկ-մեկ որ փորձում է տարբերություն դնել իր երկածի այդ մեջ, հետաքրքիր է լինում, բայց ընդհանուր առմամբ ինչ-որ պես բան կա, միապաղաղություն կա։ Սովորացրածով է երգում, էլի, սենց ինչ-որ բան կա։ Մի դեղ փորձեց պիանո անել, հետաքրքիր էր արդեն։ Գացում ա սերը դեպի ժողովրդական երգը։ Քանի տարեկան եք, Ռոնդիկ? 17. 17? Ինչ շատ ենք մեր 17 տարեկանը։ Որոր 17 տարեկանը ենք։ Որոր 17 տարեկանը ենք, ուզում են շտապեն ենք, բանակից առաջ մի պարքեր ունեն ենք։ Ես կասեմ այո։ Այս փուլի համար, ասում եմ այո։ Այսօր արդեն տեսնում եմ ապագա երգիչներին, որոնք էլի մեր հայրենակիցները հպարտանալու են հաստատ։ Չինար ես կերանալում է, մեր դրնել հերանալում է, Կոմիտաս։ Այսօր այսքանը կանդիպեն։